ամեն տարի ապրիլի 23-ին իրականացվում է ջահերով երգը։ Այս տարի կորոնավիրուսի հետ կապված երգը չիրականացվեց, բայց ես ուզեցա ամեն դեպքում պահպանել դրոշը, ուզում եմ հենց օպերայի ես հատվածում բոլորի ուշադրության կենտրոնում վարեմ։ Դրոշի վառելու ակցիան մի նշան բողոքիա Թուրքիայի ժխտողական քաղաքականության, քանի որ Թուրքիան շարունակում է իր ժխտողական քաղաքականությունը, ու այնքան ժամանակ այս ակցիան կատարվելու, այնքան ժամանակ եմ ես անձամբ ամեն ինչ անելու, որ այս դրոշը վառվի, մինչև այդ քաղաքականությունը կփոխվի և Թուրքիան կառեցվի իր պատմության հետ։ Punch out of it.